Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի հոգեբան Կարինեն Արչադյանին։ Բարև ձեզ տիկին Արչադյան, շնորհակալ ենք ժամանակ գտնելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ ես նույնպես։ Տիկին Արչադյան, վերջին շրջանում, վերջին մի քանի շաբաթվա ընթացքում, համենայն դեպս նայելով քրեական քրոնիկոնը, հա, տեսնում ենք, որ կրիմինալի թաղային ռազմորկաների ակտիվացում է նկատվում, առհասարակ ինչով է սա պայմանավորում։ Իհարկե, ես կուզենայի շեշտել, որ այս կարգի զարգացումները, փոփոխությունները մի շարք գործոնների հետ են կապված լինում, բայց երևի այդ գործոններից ամենաակնհայտներից մեկը նա է, որ գիտեք, եթե երկրում օրինականությունը կաղում է, լավ չի գործում, եթե արդարության վերահաստատման համար մարդիկ չեն դիմում պետության համապատասխան ուղակներին, արդեն հեշտ է հասնում է ինքնադատաստանի, այսպես կոչված սամասուդի, եւ մարդիկ իրենց հարցերը փորձում են ուրեմն այդպես լուծել։ Բացի դրանից, այո, առաջինը, այդ հանգամանքը շատ կարեւոր է, եթե գիտեք, դուք նայում եք, որ օրինականությունը մեղմ ասած առանձնապես լավ վիճակում չէ, մարդկանց մեջ կան շատ, ուրեմն խորքային, շատ այսպես դեստրուկտիվ կրքեր, ձգտումներ, եւ դրանք արտանանում են օրենքը, այդ օրինապահ համակարգը, հենց նաեւ իր ֆունկցիաներից մեկն այն է, որ մարդկանց մեջ բնական ձևով այս կամ այն չափով գույություն ունեցող այդ ավերիչ, ավերող մնացները դնեն սահմանների մեջ, մարդիկ պետք է վախենան պատժվելուց, իսկ արտարության վերականգնման համար, արտարության հաստատման համար պետք է հավատան եւ դիմեն համապատասխան մարմիններին։ Գուցե սա է մեզանում կաղում, որ ահա այդպիսի դեպքերը։ Իսկ սևերի սպիտակների բաժանումը որքանով կարող էր անդրադառնալ արկա իրավիճակին, արկա վիճակագրական։ Այստեղ նույնպես ես չէի ցանկանա այսպես միագից պատասխաններ տալ, ամեն մի դեպք յուրովի է, ամեն մի դեպքի հետ պատճառահետևանքային կապերը յուրահատուկ են, ինչու, ինչ տեղի ունեցավ, ինչու այդպիսի անգրվանի հասավ, բայց բոլոր դեպքերում ուրեմն տարանջատումը, այսքան էս ատելության մթնոլորտը, որը այսպես ուժեղացված, գեներացված այս վերջին տարիների ընթացքում հասարակության ուրեմն մեջ մտնոլորտը, սոցիալական միջավայրը մի տեսակ ատելությամբ լեցուն է դարձել։ Գուցե այդպես չլիներ, շատ ու շատ խնդիրներ մարդիկ մի քիչ ավելի հանգիստ պայմաններում, երկխոսության պայմաններում այդպես կարողանային լուծել։ Գործոնները շատ են։ Տիկին Արչադյան, իսկ ինչքանով է այդ գործոններից մեկը հնարավոր, ինչքանով են, հա, օրինակ Կարինանը ասում է, որ էմոցիաները ավելի են այսպես արթնանում եւ էմոցիաների ազդեցության տակ մարդիկ գնում են ինքնախեղման, ինքնասպանության, չգիտեմ, տարբեր եւ նաեւ նման դրսեւորումներով էի հայտ գալիս, վեճեր, պորտկումներ, հա, սա ինչ ազդեցություն կա, կան այդպիսի ուրեմն օրինաչափություններ բացահայտված են, թե ինչն է մարդ կանց մեջ ուրեմն ուժեղացնում ագրեսիան, ագրեսիվ մղումները, հա, ագրեսիվ գործողությունները, օրինակ այդպիսի գործոններից մեկը շոկն է, պարզվում է շուկ եղանակին մարդիկ ավելի ագրեսիվ են դառնում, քան թե ցրտին, ցրտին մի տեսակ կծկված են, զբաղված են իրենց մարմինը պաշտպանելով, իսկ շուկի ժամանակ, այո, կան ապացուցված հոգեբանության մեջ էքսպերիմենտալ ձևով ապացուցված տվյալներ, որ շուկի ժամանակ մարդիկ դառնում են ավելի ագրեսիվ, ավելի ագրեսիվ են դառնում մարդիկ, եթե այսպես փոքր տարածքներում խիտ բնակեցված պայմաններում նորից մարդիկ ավելի ագրեսիվ են դառնում։ Մեկ այլ ուրեմն դժտիչ է ագրեսիվ վարքի ցավի զգացողությունը, գիտեք, եթե այդ մարդը բայց ինչ որ ցավ է ապրում, հա, փոքրիկ թեկուզ, չգիտեմ, ասենք մատը մնացել է դռան արանքում, հա, այդ պահին մարդը չի կարող հանգիստ խոսել կողքինի հետ, ավելի շատ բորտկում է, այնպես որ այսպիսի ապրումների, այսպիսի դրսևորումների համար կան շատ գործոններ, որոնք նպաստավոր են։
Տիկին Արչեջան, տեսեք, 44-օրյա պատերազմը, հա, մենք հիմնականում դիտարկում ենք մեր հերոս տղաների կորստով, անհայտ կորած, գերեվարված տղաների խնդիրները բարձրաձայնելով, եւ այո, թերևս դա է ամենակարևորը, բայց մենք մոռանում ենք նաեւ հոգեբանական խնդիրների մասին, որոնք առաջացրեց 44-օրյա պատերազմը մեր զինվորների, վիրավոր տղաների, հա, հոգիներում, ինչ հոգեբանական խնդիրների առաջ կարող են կանգնել մեր տղաները, արդեն շուրջ 6 ամիս է անցել եւ նոր կարծես թե այսպես արթնանում են այդ շոկային իրավիճակից եւ շատ հոգեբաններ, հոգեբույժներ նշում են, որ շոկային իրավիճակից արթնանալու ընթացքում են հենց իհայտ գալիս հոգեբանական լուրջ խնդիրներ։ Ինչ խնդիրների առաջ կարող են բախվել մեր սպաները, զինվորականները, առհասարակ նաեւ ծնողները, ովքեր որ 44 օր շարունակ իրենց զինվորների հետ այսպես վերապրեցին պատերազմը։ Ուղղակի այս առավիրկը չէր կարող հոգեբանական հետքեր չթողնել, և մենք վկան ենք այդ ամենի։ Գիտեք, արդեն դուք նշեցիք, թե ինչ խնդիրներ կան, նույնիսկ ինչ խմբեր մենք կարող ենք առանձնացնել հոգեբանական տարաբնույթ հարվածներ ստացած մարդկանց, օրինակ ասենք մի վիճակում են գտնվում այն ծնողները, ովքեր սպասումների մեջ են եղել, կամ ավաղ մինչև հիմա դեռևս անորոշության մեջ են, մեկ այլ հոգեբանական ցնցման երանգ ունի, ասենք հաշման տամ դարձած տղամարդը, երիտասարդ, ուրեմն շատ, ես ուղղակի կուզենայի ի պատիվ մեր շատ ու շատ հոգեբան ների ասել, որ հոգեբանները առաջին իսկ պահից ոտքի կանգնեցին եւ բժիշկների նման սկսեցին ուրեմն հիվանդանոցներում տարբեր կարգի ուրեմն իրենց մասնագիտական աջակցությունը ցուցաբերել։ Դա կամ ինչեւ այսօր էլ շարունակվում է, մարդիկ կան շատ ակտիվորեն ներգրավված են շատ կարևոր գործի մեջ, բայց մենք պիտի հասկանանք, որ սրանք այնպիսի հարվածներ են, որոնց հետևանքները, հոգեբանական հետևանքները սրանք տևական են լինում։ Եթե ես մեկ բարով ուզենամ ամփոփել, թե ինչ է տեղի ունենում այսպիսի դեպքերում հոգեբանորեն մարդու հետ, դա հոգեբանության մեջ շատ լավ ուսումնասիրված, ուրեմն հետ տրավմատիկ այսպիսի վիճակ կա, հա, հետ տրավմատիկ այդ համախտանիշն է, որը դեռ երկար ժամանակ հետևում է այն մարդկանց, ովքեր այդ աղետալի պայմանների մասնակիցն են եղել, վկան են եղել, եւ այս հետ տրավմատիկ վիճակը ունի շատ յուրահատուկ, ուրեմն ախտանշանների ամբողջ համակարգ է, հա, սինդրոմ է, համախտանիշ է, դա արտահայտվում է, կամ չգիտեմ, անքնությամբ, ուժեղ տագնապով, անբացատրելի ուրեմն ապրումներով, բայց ուրեմն այսպես է, գիտեք, մարդկանց մոտավորապես 80%-ը ինքնուրույն սեփական, ուրեմն ինքնապաշտպանական ներհոգեկան այդ ներուժի շնորհիվ կարողանում է հաղթահարել եւ դուրս գալ, բայց ահա մի 20-25% մարդիկ ի վիճակի չեն մենակ հաղթահարելու եւ այստեղ մասնագիտական աջակցության կարիք կա։ Համենայն դեպս այս համախտանիշը բավականին բարդ եւ տևական ընթացք ունի եւ լուրջ մոտեցում է պահանջում։ Ահա ավաղ մենք նորից ընկանք այսպիսի մեծ հոգեբանական խնդրի մեջ։ Տիկին Նալչադյան, որոնք են ահա զանգերը առաջին, որոնք որ այսպես փաստում են, որ մարդը հոգեբանական ծանր իրավիճակում է, ես որպես օրինակ վերեմ, մենք տեսնում ենք, որ կորուստ ունեցած անձը, որը որ շատ հարազատ մարդ է կորցրել, բայց մենք տեսնում ենք ինքը ուղղակի անտարբեր է դարձել, որովը էմոցիա, հույս չկա, և նման դեպքեր շատ են լինում, և շատ են լինում հարցերը նաև, թե այս մարդը գուցե հոգեբանական խնդիրների առաջ է կանգնել։ Կարող է, դեք սկի ապրումը, վշտի ներհոգեկան ապրումը ուսումնասիրված է և հետաքրքիր փուլերով է անցնում, օրինակ ասենք ամենաառաջին փուլը, առաջին պահը, դա այն է, երբ որ այդ չարագուշակ լուր աղետալի լուրը տեղ է հասնում, ամենաառաջին միտքը, որ հայտնվում է ուրեմն գլխում մարդու, այն է, չի կարող պատահելն է, այսինքն իրականության ժխտումը, սրանով անցնում են բոլորը, անգամ իրականության հետ առերեսվելու հետ, գիտեք, լուրը ասենք հասնում է, ասում են, չի կարող պատահել,
սա առաջին փուլն է։ Հետո տարբեր փուլեր կան եւ ահա այդ փուլերից մեկը, որոնց որի մասին դուք նշում եք, իհարկե ամեն մարդ յուրովի է դառնում։ Ամենա կարող է պատահել, օրինակ, մարդը այսպես ընկղմվում է, մի տեսակ այսպես քարանում է, չի կարող պատահել փուլի մեջ եւ այլևս հաջորդ փուլերին անցում չի կատարում, իսկ որպեսի վշտի այդ ներքին, այդ ահռելի բեռը մարդը հաղթահարի, այդ բոլոր փուլերով պետք է աստիճանաբար անցնի։ Օրինակ ինձ հայտնի են դեպքեր, երբ ուրեմն ամուսինը զոհվել է, կինը մնացել է, չի կարող պատահել փուլում, նույնիսկ այդ արարողությունները իր աչքի առաջ տեղի են ունենում, ինքը չէ, ինքը իրականության մեջ չէ։ Սա արդեն նշան է այն բանի, որ ոչ թե մարդ անտարբեր է, ոչ թե տարօրինակ է, այնքան ուժեղ է հարվածը, վշտի ապրում այնքան ուժեղ է, որ ինքը չի կարողանում արդեն ադեկվատ ընկալել եւ անցնել հաջորդ փուլերին։ Շատ դեպքեր կան այդպես։ Օրինակ, ես հիշում եմ, մի անգամ իմ ուսանողները պատմում էին, որ երիտասարդ աղջիկ ուրեմն ավտովթարի զոհվել էր, գնացել էին ընկերուհիները մոր այցելության եւ զարմացած եկել պատմում էին, ասում էին, տիկին Նալչեդյան, մենք զարմացած ենք, մայրը ժպտում էր, մեզ հյուրասիրում էր, ասում էր, որ թխվածքը որտեղից ենք առել, աղջկա նկարին նայում էր, ասում էր, սիրուն է, չէ, մազերը իրան սազում են այսպես։ Այսինքն, տեսեք, դու հասկանում ես, որ մարդը եւ ասում ենք չեր ընկալում իրականություն, ասում ենք չգիտենք ինչի մասին խոսել իր հետ։ Այսինքն, այստեղ դու հասկանում ես որպես հոգեբան, որ ինքը այսպես մի տեսակ զմրսվել է, հա, մնացել է այդ փուլում եւ առաջ չի գնում, սա շատ վատ է։ Վատ է, պետք է այդ բոլոր փուլերը ասեն։ Օրինակ, ասենք, շատ կարևոր նշանակություն ունի, երբ մարդիկ իմանում են, դա դառնում է հայտնի մարդկանց, եւ մարդիկ այցելում են, այսինքն, դուր սոցիալապես ընդունվում է այդ չարագուշակ, այդ դառը փաստի, ուրեմն իր իրողությունը, սա օգնում է, որպեսի մարդիկ, ահա այդ փուլերը հեշտով կարողանան անցնել։ Գիտեք, պատահական չի շատ, իմաստում սովորություն է, որ Աստված մի արած է, երբ այդպիսի դեպք է պատահում, առաջին բանը, որ մարդիկ անում են, ինչ են անում, տեղեկացնում են հարազատներին, բարեկամներին, ծանոթներին, որ տեղի ունեցավ դա, եւ սա պիտի այսպես ընկալելի դառնա այդ սոցիալական միջավայրում։ Սա կարևոր է, որպեսի ահա մարդիկ այսպես կամաց-կամաց անցնեն փուլերը եւ վշտի ապրումից վիշտը հաղթահարած դուրս գան։ Սա չի նշանակում, որ այդ ցավը մոռացվելու է, բայց այստեղ կարևորը ինչն է հոգեբանական իմաստով, որ մարդը հոգեպես առողջ դուրս գա այդ վիճակից եւ հոգեկան տարբեր խեղումներ չստանա։ Տիկին Նալչյադյան, ուզում եմ նաև խոսենք արտահերթ սպասվելիք արտահերտությունների մասին, այս ցավի, սկի մեջ, հա, որքանով է հասարակությունը պատրաստ ընտրությունների եւ ինչ հոգեվիճակով է գնալու ընտրության։ Ես կասեի մի բառով՝ քաոսային։ Քաոսային հոգեվիճակով, քաոսային սոցիալական, ուրեմն իրավիճակով մենք փաստորեն գնում ենք դեպի ընտրությունների։ Կլինի հնարավոր իրական պատկեր այս ընտրություններով արտացոլել։ Գիտեք, շատ բարդ է լինելու, եւ իհարկե ես մեկն եմ այն մարդկանցից, ովքեր համարում են, որ այս պահին, այս սոցիալական միջավայրում, այս հոգեվիճակում, այսպիսի հոգեցնցումներ ապրած, ուրեմն, մարդիկ գնալ ընտրությունների, այսպես գիտակցված ընտրություն կատարել, ծանրուտ հետևանել, շատ բարդ է լինելու։ Բացի դրանից, զուտ քաղաքական վիճակը, երբ մենք նայում ենք, այս անօրինականության պայմաններում, երբ ամեն քայլափոխին, ուրեմն, ոտն ահարվում է, սահմանադրությունը, տարատեսակ օրենքներ եւ այլն, մենք ուրիշ սպասելիք ունենալ չենք կարող, քան նորից օրենքի ոտնահարումներով սեփական իշխանությունը ինչ որ ձևով պահելու, կարճելու, վերարտադրելու։ Դա ուղղակի այդ ակնկալիքը շատ իրատեսական է։ Հիմա սա իհարկե մեղմ ասած լավագույն վիճակը չէ, եւ մարդիկ, գիտեք, այդ ձեր ասած սև, սպիտակ, այդ տարանջատումը, բաժանարար գծերը դեռևս կան, բայց ես չեմ ուզում շատ վատատեսական նաև կանխատեսումներ կատարել, որովհետև այնուամենայնիվ մենք ժողովրդի զարթոնք նկատում ենք, այդ դրա վկան է երեկվա ուրեմն հանրահավաքը,
տեսակ ինչքան մարդիկ էին հավաքվել, ինչքան մարդիկ կան, որ համակրում են այդ ամենը, բայց ուղղակի տարբեր պատճառներով չէին հասել, ասենք հրապարակում անձամբ ֆիզիկապես ներկա չէին, այսինքն որակական իմաստով մենք չենք կարող համեմատել 18 թեկուս 19 թվերը այսօրվա վիճակի հետ, այսինքն մարդկանց դիրքորոշումները որոշակիորեն ավելի սթափ են դարձել եւ ընտրությունները լավ կլիներ մի քիչ երկար լիներ ժամանակը, որպեսզի այդ սթափվելուն այդ իներցիայի համար ժամանակ է հարկավոր։ Այդուհանդերձ ես մի քիչ ավելի լավատեսական եմ նայում, որ մեր ժողովուրդը արդեն իրականությունը կարողանում է ընկալել այնպիսին, ինչպիսին։ Գիտեք, Տիկին Ալչեդյան, ժողովուրդը նաև շփոթված է, մենք ունենք տարբեր ընդդիմադիր դաշտում գործող ուժեր, ներկայացուցիչներ, կուսակցություններ, և յուրաքանչյուրը իրեն համարում է ազգի փրկիչ, որոշում է, որ ինքը պետք է գա և այս արագույն իրավիճակից երկիրը հանի, հա։ Ինչպես կարողանալ տարանջատել նախընտրական գործընթացներում միշտ կա մարդկանց մի խումբ, մի շերտ, որը տատանվում է։ Այսօրվա մեր իրականության պայմաններում այդ շերտը մեծ է, տատանվող շերտը մեծ է, բայց գիտեք, եթե ճիշտ աշխատանք տարվի այդ տատանվող շերտի հետ, ոչ թե խապել, ոչ թե կեղծ խոստումներ տալ, պոպուլիզմը մեզ ուղղակի տեսեք ինչ աղետի հասցրեց, ուղղակի պետք է ճիշտ աշխատել և ազնիվ աշխատել մարդկանց հետ, իսկապես ասենք մարդկանց առաջ բացել այն հեռանկարները, որոնք սպասվում են, ասենք այս ուժի հաղթանակի դեպքում, այս և մյուս ուժերի հաղթանակի դեպքում։ Մեր իրադրությունը շատ յուրահատուկ է, և ես կարծում եմ, որ ես չգիտեմ ոնց կընթանան այդ ընտրական ամբողջ պրոցեսները, բոլոր դեպքերում փոքր ամբիցիաները պետք է հաղթահարել։ Այսօր մեծ դժբախտություն կարող են բերել քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների անձնական ամբիցիաները։ Այսինքն գիտեք, պետք է հասկանալ բոլորը, այսինքն ասում ենք ժողովրդին բացատրել, այդ նույն քաղաքական ուրեմն քաղաքականության մեջ ներգրավված մարդիկ էլ պետք է հասկանան, որ այստեղ անձնական ինչ-որ, չգիտեմ, իշխանության հասնելու ամբիցիաները, ինքնաանձնական ինքնահաստատումը կործանարար կլինի բոլորի համար, նաև իրենց համար։ Այստեղ, քանի որ մենք այդպեսի աղետալի իրավիճակում ենք հայտնվել, ես կարծում եմ, որ ինչ-որ էտապում գուցե նայած ինչպես կընթանա, բոլորը պետք է համախմբվեն, առողջ ուժերը, երկրի ուրեմն վտանգված լինելը հասկացող ուժերը, պետք է այնուամենայնիվ ինչ-որ միահամուռ կերպով մի կողմ թողնելով անձնական ամբիցիաները, եթե ասենք չգիտեմ, այս անձնավորությունը շատ է ուզում աղժը մտնել, հա, բայց գուցե ինքը չմտնի, հա, ինչ-որ բաների զարգացումների բերումով, ոչինչ թող մտնի, ասենք ավելի կարող ուժը, կամ գուցե իր հարցը, իր անձնական ինչ-որ այդ նպատակը չի ստացվում, ոչինչ, կարևոր է այս պահին երկիրը փրկելն է, հասկանում եք, կարևորը, որպեսի արժանավոր մարդիկ, այն մարդիկ, ովքեր ի վիճակի են գործ անել, այս ծանրագույն վիճակից հանել երկիրը, ուրեմն իրենք արդեն դուրս գան հրապարակ, որովհետև հրապարակը ավաղ թողնված է այնպիսի մարդկանց, ովքեր ես համոզված եմ, գիտեք, մի տումնավոր երկիրը տարբերեցին, այս վիճակին հասցրեցին։ Տիկին Ալչեդյան, ի դեպ կան մարդիկ, որքան էլ որ զարմանալի է, կան մարդիկ, ովքեր որ հավատում են այսօրվա իշխանությունների, տեսեք, ես հանդիպել եմ քիչ, բայց այդպիսի մարդկանց հանդիպել եմ, գիտեք, փորձում ես հասկանալ, դու տեսնում ես, որ մտածողությունը, մտածողության որակը մարդու բավականին պարզունակ է, վերլուծական կարողությունները թույլ են, իրենք շատ այսպես կարճ են մտածում, այս պահին չկա պատերազմ, ուրեմն խաղաղություն է, հա, արդեն նույնիսկ մոռանում են, ինչ-որ չափով հարմարվել են, թե ասենք մենք ինչ գին ենք, հա, վճարել, հա, կարևորը խաղաղությունն է, և բացարձակապես, քանի որ չկա վերլուծական մտածողություն, շատ թույլ է վերլուծական մտածողությունը, ուղղակի իրադրության մեջ, հա, մուտքը պատերազմը չկա, բայց գիտեք ինչ, մի հատ գնացեք Սյունիք տեսնեմ, կա թե չկա, գնացեք մի հատ Արցախ այդ ճանապարհը տեսեք, տեսնենք ինչ է, կամ մի հատ լսեք Թշնամու այդ ամբողջ ռետորաբանությունը, տեսեք, նայեք իրենց գործողություններին, պատերազմը նույնիսկ ավելի մեծ և ավելի ահասարսուռ պատերազմը մեր քթի տակ է, այսինքն այս մարդիկ հավատում են, որ խաղաղություն է,
Եվ հարմարվել են սա արդեն բարոյականությանը դեմ է, որ ոչինչ որ այդքան զոհեր նեղան, ոչինչ որ Արցախը չկա, նույնիսկ եկեք մենք ճշմարտության ուղիղ նայենք աչքերին, ինչ որ մարդիկ կան պրծանք Արցախից։ Գիտեք, այսպիսի բարոյական, այսպիսի տհասությունը, բարոյական այսպիսի բութ վիճակը առանց պատժի չի մնում։ Առանց պատժի չի մնում։ Անգամ եղան մարդիկ, ովքեր երեք եղարքունիկում Փաշինյանին թագավոր էին անվանում։ Գիտեք, ուրեմն այստեղ նաև մեկ այլ գործոն է աշխատում։ Ես չեմ կարծում, որ շատ քիչ երևի մատների վրա կարելի է հաշվել այնպիսի մարդկանց, ովքեր դեռ այդ հիացմունքը, այդ կույր, ինչ-որ անհասկանալի, անառողջ այդ կախվածությունը այդ կերպարից պահպանում են։ Այստեղ ես ավելի շատ շոշահադիտական բաներ եմ տեսնում։ Այս դրանք այդ ամենից լավ կազմակերպված է, հա, այդ կերպարները, այդ գրկախառնվող եւ այլն։ Իմ կարծիքով սրանք շատ լավ կազմակերպված ներկայացումներ են, եւ քանի որ արխիվում ընտրություններ են, պատրաստվենք այդպիսի ներկայացումներ։ Տիկին Նալչադյան, եւ վերջին հարցը, հետաքրքիր է, Փաշինյանը ինքը հասկանում է, թե ինչ իրավիճակի առաջ է կանգնացրել Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը, եւ պատկերացնում է իրական սթափ իրավիճակը, թե դեռ ոչ։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ինքը պատկերացնում է եւ շարունակում է խաղալ։ Եվ շարունակում է, ես այսպես կասեի, իր գործը կատարել։ Ինքը շատ լավ հասկանում է։ Գիտեք, ուրեմն տարբեր պիտակներ են կպցնում, այնտեղ իհարկե շեշտադրված անձինաբնավորության որոշակի, ուրեմն այնտեղ երանգներ իհարկե կան, բայց այնուամենայնիվ հասկանում եք, այդ մարդը մթագնաց գիտակցություն չունի։ Ես ուրեմն կարող եմ նաև ասել, որ ինքը ինչ-որ հալյուցինացիաների, հա, ազդեցության տակ չէ, որ գործում է։ Ոչ, մարդը ունի որոշակի շեշտադրված անձնային գծեր, բարոյական հասունացման շատ լուրջ խնդիր ունի, շատ լուրջ խնդիր ունի, եւ ինքը ունի որոշակի իր կարծրացած համոզմունքները, որոնք եթե մենք ետ գնանք եւ տեսնենք իր դիշկորոշումները երկրի, հայրենիքի, Հայաստանի, Արցախի, Թուրքի նկատմամբ իր համոզմունքները, հասկանում եք, իր մեջ կան այդ համոզմունքները կարծրացած, եւ ինքը հիմա շատ լավ որպես գործիկ աշխատում է նաև այդ համոզմունքները իրականացնելու համար, եւ նաեւ ուրեմն այստեղ շահը առաջին տեղերում պետք է ուրեմն տեսնել, չէ՞, որ մենք տարբեր ինֆորմացիաներ ունենք, թե ինչ է պատահել մեզ հետ, ինչ եղավ երկրի հետ, վաճառքի մասին, ուրեմն մարդիկ տվյալներ են բերում, այնպես որ ինքը, ես կարծում եմ, որ շատ լավ պատկերացնում է, ուղղակի ինքը աշխատում է իր ինքը համոզմունք ունի, եւ ինքը եւ իր թիմը, հասկանում եք, այդ մարդիկ պատկերացնում են, որ Թուրքի, ինչի՞ չէ, Թուրքիա առաջ գնանք, կռանանք, ինչի՞ չէ, ինչ հայրենիք, ինչ բան, հա, հասկանում եք, սա իրենց համոզմունքն է, եւ իրենք այդ իրենց համոզմունքները, իրենց այդ տեսլականները շատ հանգիստ իրագործում են եւ կշարունակեն, եթե երկրի ուրեմն կառավարման լծակները իրենց ձեռքում շարունակի մնան։ Տիկին Նարչադյան, նա ի վիճակի է լսել կողքի կարծիքներին, որովհետև մենք շատ հաճախ մամուլում տեսնում ենք, որ նրա փոխարեն վճռորոշ որոշումներ կայացնում է նրա տիկինը, Աննա Հակոբյանը, թե նա ինքն է այդ որոշումները կայացնում, պարզապես հասարակության մեջ այդպես է տպավորվել։ Գիտեք, ցանկացած տղամարդու կյանքում կինը ունի որոշակի ազդեցություն։ Նույնիսկ եթե դա այսպես առանձնապես տեսանելի չէ, թվում է թե այդպես չէ, ցանկացած տղամարդու կյանքում կանայք, դա կարող է լինել կինը, դա կարող է լինել մայրը, մեկ այլ, հա, ինչ-որ կանացի կերպար, որը ազդեցիկ է։ Հիմա Փաշինյան Նիկոլը այս հարցում չի կարող բացառություն լինել։ Եվ այստեղ այս զույգը մի տեսակ շատ նման են իրար, իրենց կերպարով, անձնային տեսակով, հոգեկերտվածքով, եւ շատ կարեւոր է, ես ցերևս համարում, որ իրենք նաեւ բացի ամուսիններ լինելուց համագործակիցներ են, տեսեք, այդ թերթ են հրատարակել, չէ, իրենց հետ նաեւ իրենք աշխատել են, ինչ որ ընդհանուր նպատակներ, ընդհանուր գործունեություն, եւ իրենք միցակ շատ լավ տանդեմ են դարձել, բարոյական իմաստով
շատ նման են իրար, մոտավորապես նույն, ուրեմն մակարդակին գտնվող մարդիկ են, եւ իրենք իմ կարծիքով, այսպես դա պարտադիր չի, որ այսպես ինչ որ իդիլիկ ներդաշնակության ֆոնին լինի, այդպիսի դեպքերում նաեւ վիճաբանություններ են լինում, պորտկումներ են լինում, համենայն դեպս մենք տեսնում ենք, որ մարդիկ շատ ներդաշնակ, համաձայնեցված, ի վերջո իրենց այդ գործը անում են։ Շնորհակալ եմ ձեզ, Ստիկին Նալչեդյան, եթե ունեք խոսք ուղված մեր հասարակությանը, մեր հեռուստադիտողին, սիրով։ Գիտեք, շատ բան կասելու եւ քաղաքական գործիչներին եւ ժողովրդին, գիտեք, մեր երկիրը կորցրել է լրջությունը, մեզ է չար խաղեր խաղացել են, շարունակում են եւ կշարունակեն խաղալ, եկեք մենք հասկանանք, որ այս պահը խաղաղության պահ չէ, սա մեծ պատերազմի, ուրեմն սպասվող պահ է, եւ եթե ամեն ինչ այս հունով գնա, մենք սպասենք դրան, եկեք ուրեմն միահամուռ կերպով, մեզնից եթե հիմա այս պահին պաստորեն կախված է, ընտրություններից միշտ էլ մարդկանցից կախված է, բերենք իշխանության առողջ, հայրենիքը սիրող, գործից հասկացող պրոֆեսիոնալ մարդկանց, եւ ես լիահույս եմ, որ մենք կարող ենք այս աղետալի վիճակից դուրս գալ։ Շնորհակալ եմ։